ՏԻՐ ՄԵԴԻԱ-ն ներկայացնում է։ Բարի երեկո ձեզ, հարգելի դիտողներ, այսօր ՏԻՐ ՄԵԴԻԱ-ի հատուկ թողարկումն է, եւ մենք քննել ենք Հայաստանի Հանրապետության 1999-ից 2001 թվականների Ամերիկայի Միացյալ Նահանգներին փոխդեսպան Արմեն Խարազյանին այսօր զրուցենք մեր եթերում։ Բարև ձեզ, պարոն Խարազյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք լինել այսօրվա մեր հաղորդման հյուրը։ Պարոն Խարազյան, այս օրերին ամբողջ աշխարհում մեծ փոփոխություններ են տեղի ունենում, և Հայաստանը նույնպես կարծես պետք է կողնորոշվի, չի կարող մնալ չեզոք կամ առավել ևս չի կարող դեմ գնալ ամբողջ աշխարհին։ Իսկ գիտենք, որ արևմտյան աշխարհը Ամերիկայի Միացյալ Նահանգների գլխավորությամբ այսօր գտնվում է մեծ պայքարի և մեծ փոփոխությունների մեջ, որի այսպես ռազմական գործողությունների մասը կատարվում է ռուս-ուկրաինական ճակատով։ Սակայն ամբողջ աշխարհը գիտենք, որ զբաղված է այդ հարցով, մտահոգված և մասնակցում է այս փոփոխություններին։ Կխնդրեի նախ ներկայացնեիք որպես փորձառու դիվանագետ այս իրադրությունը, ինչ ունենք մենք այսօր, ինչ իրադրություն ունենք, և այնուհետև մասնավոր հարցերին կանդրադառնանք։ Խնդրեմ, պարոն Խարազյան։ Շնորհակալություն։ Առաջին միտքը, որ ինձ մոտ առաջանում է ձեր հարցադրումից, այն է, որ ինչ իրավիճակում է գտնում Հայաստանը հետպատերազմական մի իրավիճակում, որտեղ Հայաստանի առջև ծառասած են մի շարք կարևորագույն մարտահրավերներ, նախ Ադրբեջանի կողմից Արցախի ֆիզիկական գոյության ու անվտանգությանս ուղղված սպառնալիքը, որն իր արտահայտումը գտավ 44-օրյա պատերազմի ընթացքում և որին Հայաստանը չկարողացավ պատշաճ արձագանք ապահովել, կորցնելով վերահսկողությունը Արցախի նկատմամբ, և որի արդյունքում նաև Արցախի տարածքային ամբողջականությունը խախտվեց, նախ մեկ, երկրորդը Հայաստանը իր առջև ունի նաև մարտահրավեր իր պետականության դեմ ուղղված և ֆիզիկական գոյության ուղղված, ըստ իս նաև Թուրքիայից, որը պատերազմը օգնեց Ադրբեջանին և անվերապահորեն կանգնեց նրա կողքին, և երրորդ, Հայաստան ունի մարտահրավերներ նաև Ռուսաստանից, որոնք երբեմն ուղիղ, երբեմն միջնորդավորված Թուրքիայի ու Ադրբեջանի միջոցով ստանում են Հայաստանի վրա ճնշման ձև, թե հոգեբանական, թե նաև քաղաքական ու ռազմական, ինչպես տեսանք, որոնց նպատակն է կոտրել հայկական պետականության մեջքն ու հայկական հոգեբանության մեջ արմատահորել անելանելիության մի մտայնություն, որից դուրս գալու միակ տարբերակ հայկական հանրությունը սկսի տեսնել Ռուսաստանին վերամիանալը։ Այսինքն երեք հստակ սպառնալիք տարածաշրջանային բնույթի Արցախի դեմ ուղղված Ադրբեջանից, Թուրքիայի կողմից եկող սպառնալիք թուրք-ադրբեջանական համերաշխության կոնտեքստում հատկապես, բայց նաև երկկողմանի Հայաստանի պետականությանը և Հայաստանի տարածաշրջանային պրոֆիլին, և Ռուսաստանի կողմից Հայաստանի առջև ծառացած մարտահրավեր, որի նպատակն է թույլատրել հայկական պետականությունը։ Այս երեք մարտահրավերների հետ մեկտեղ Հայաստան ունի նաև մի շարք խնդիրներ, որոնք, եթե նա հետամուտ լինի, կարող է ինչ-որ չափով մեղմել և հաղթահարել այս մարտահրավերները։ Առաջինը Հայաստանի տնտեսական մրցունակության խնդիրն է, Հայաստանը պետք է իր առջև խնդիր դնի ստեղծել մրցունակ տնտեսություն, շահութաբեր տնտեսություն, կարողանալու համար վճարել իր ռազմական և անվտանգային ծախսը, ինչպես նաև ապահովել բարեկեցիկ կյանք իր բնակչության համար։ Երկրորդը Հայաստանի արդիականացումն է, տեխնոլոգիական արդիականացումը, ինչպես նաև ժամանակակից կառավարման մեթոդների առումով արդիականացումը, որը պետք է թույլ տա, համադրվելով եկամտաբեր տնտեսության հետ մեկտեղ, լուծել իմ նշած մարտահրավերներից ծակող առանցքային խնդիրներն ու դրանց փոխող նաև օժանդակ խնդիրները։ Ահա սա է իմ կարծիքով Հայաստանի առջև ռազմավարական այսպես ատրիբուտներով նկարագրելու համար ծառացած խնդիրները, եթե մի քիչ ավելի մանրամասնենք տնտեսական շահութաբեր տնտեսության կողքին, նաև ես կավելացնեի, նաև Հայաստանի կողմից կա անհրաժեշտություն ու պատասխանատվություն գտնելու իր աշխարհակահայական ռացիոնալը։ Մենք տեսել ենք որոշ դրսևորումներ այս ջանքերում, օրինակ Սևծով Պարսից ծոց միջանցքի մասի խոսակցությունը, որոնց մեջ Հայաստանն այս պահին հուրախություն ինձ ներգրաված է, բավականին բարձր, բարձրագույն թերևս մակարդակով իր հարևանների և այլ գործընկերների հետ,
սա մեծ հետևանքային նշանակություն կարող ունենալ Հայաստանի համար, տնտեսական ենթակառուցվածքների, ինչպես նաև անվտանգության բնույթ ունեցող ենթակառուցվածքների խնդիր կա Հայաստանի առջև, որ ևս Հայաստանը կարծեք թե սկսել է լրջորեն հետամուտ լինել, օրինակ միջուկային էներգետիկայի զարգացում Հայաստանում, ելնելով արևմտյան տեխնոլոգիաների վրա, և տիեզերական պլատֆորմների կառուցում, որի վերջին արտահայտումը Հայաստանի արհեստական արբանյակի արձակումն էր, արևմտյան տեխնոլոգիայով նորից, սրանք բոլորը դրական միտումներ են, սակայն այս ամենը մեկտեղ, մեկ շրջանակի մեջ իմաստավորող մոտեցման կարիք կա, ռազմավարության կարիք կա, որի նպատակը պետք է լինի ռեսուրսների և նպատակների համադրումը, դրանց մշտական կալիբրացումը, ցիկլային կալիբրացումը, անընդհատ մեկը մյուսի հետ համադրելով, եթե ռեսուրսների խնդիր կա, այդ ռեսուրսների վերարտադրումը, նպատակների հարմարեցումը վերարտադրվող ռեսուրսների, ինչպես նաև այդ կոնտեքստում հնարավորությունների գնահատումն ու դրանց ուղղված ռիսկերի գնահատումը, ռիսկային մեղման ռազմավարություն մշակելով հանդերձ, այդ հնարավորություններին հետամուտ լինելը։ Ահա իմ կարծիքով խնդիրները, որոնք այսօր ռազմավարական ձևակերպումներով կանգնած են Հայաստանի առջև։ Պարոն Խարազյան, ձեր խոսքը ներկայացրեցիք կարևորագույն գործոնները և կարևորագույն իրադարձության այսպես անկյունները, որոնց շուրջ կառուցվում է իրողությունը։ Այս առումով հիմա փաստորեն մենք ունենք մի վիճակ, որտեղ Հայաստանը խնդիրների և մարտահրավերների առջև է կանգնած և պետք է զարգանալու և իր գործուն լինելու փաստը պահելու համար կարողանաց նրանց դիմագրավել, դիմակայել, մյուս կողմից ունենք ձեր խոսքում ինչպես նշեցիք հնարավորություններ բացվող, մասնավորապես ամենագուցե կարևորը տնտեսական առումով դա սևծով, պարսիսոց միջանցքն է, որը արևմտյան նախագիծ է և մրցակցային է, ինչպես փորձագետները նշում են, չինական մեկ ուղի մեկ գոտի տարբերակին։ Հիմա ձեր գնահատականների ինչքանով է Հայաստանի իշխանությունը պատրաստ, այսօրվա ղեկավարությունը պատրաստ այդ հնարավորություններից օգտվելու։ Եվ միանգամից երկրորդ հարցը, նույնիսկ եթե Հայաստանի իշխանությունը չունենա անհրաժեշտ կանք, ներկայիս իշխանության մասին է խոսքը և պատրաստվածություն, ըստ ձեզ միևնույն է Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ հավաքական արևմուտքը հետևողական են լինելու այդ ծրագրերի իրականացմանը, անկախ այստեղի իշխանության դիրքորոշումից և վարքից, խնդրեմ։ Ես չեմ գտնում որևէ հղում, որով ստեղծով պարսիստոց միջանցքի մասին տեսլականը լիներ կամ սահմանվածքներ որպես արևմտյան ծրագիր։ Ես գաղափարը ես օրինակ ինքս առաջարկել եմ 30 տարի առաջ։ Սա մասին մենք խոսել ենք տարիներ շարունակ։ Իրականում սա հայկական տեսլական է, առաջինը հայերն մենք ենք առաջադրել։ Ես ինքս եղել եմ դա հայրենիքներից մեկը։ Արևմտյան ծրագիր չէ, թեև այն կարող է ռազմավարական ազդեցություն ունենալ համաշխարհային քաղաքականության վրա, եթե իրականանա։ Առնվազն Հայաստանի համար դա կունենա թերևս այնքան հետևանքային բնույթ, որքան Բաքու ջեյհան ունեցավ Ադրբեջանի համար։ Ես չէի գնա արևմուտքի կողմից նայելու սրան ճանապարհով, ես սրան կնայի Հայաստանի ազգային շահերի տեսանկյունից։ Սա արևմուտքը չի մեզ հուշել, մենք ենք առաջադրել սա։ Կրկին, թեև Միացյալ Նահանգների համար հետաքրքիր ծրագիր է, որովհետև այն Ուկրաինան կապում է Պարսիստոցին, Ուկրաինան կապում է Էմիրատներին ու Իրանին։ Այս ծրագրի իրականացման ամենակարևոր անհայտներից մեկը ամերիկա-իրանական հարաբերությունների կարգավորման խնդիրն է, եթե այդ հարաբերությունները կարգավորվեն, ծրագրի իրականացումը շատ ավելի ռեալ տեսք կստանա, եթե չկարգավորվեն, ես դժվարանում ասել ինչ ձև սա կստանա։ Սակայն Պարսիստոցի հետ կապված Եվրոպայի Եվրոպա-Պարսիստոց հարաբերություններում կա ևս մեկ հարթություն՝ հեղուկացված բնական գազի արտահանումն Եվրոպա, այս ոլորտում իհարկե Պարսիստոց ունի մեծ ռեսուրսներ, Կատարը օրինակ, ինչպես նաև այլ երկրներ, որոնք կարող են օգտագործվել իբրև միջոց
Եվրոպայի էներգետիկ անվտանգությունը Ռուսաստանից անջատելու եւ ավելի ինքնաբավ դարձնելու համար։ Հայաստանը կարծում եմ այս խնդրում ունի երկարաժամկետ անելիք, օրինակ Բաթումի տերմինալներում հեղուկացված բնական գազի ստացման ու դրա պրոցեսինգի ենթակառուցվածքի ստեղծում ու դրանք Հայաստան հասցնել, որ թույլ տվա Հայաստանին վերագտնել էներգետիկ անվտանգություն ինքնաբավության որոշ մաս։ Դրան պետք է նաև իհարկե ավելացնել միջուկային էներգետիկայի զարգացումը Հայաստանում։ Այս երկու օրինակ լուծումները Հայաստանին կարող են մեծապես շահեկան դիքի մեջ դնել համեմատ նրա այսօրվա իրավիճակի, երբ Հայաստանը գերկախվածություն ունի Ռուսաստանից, ռուսական էներգակիրներից։ Սա մեկ։ Ձեր երկրորդ խնդիրը նրա մասին, թե արդյոք Հայաստանի իշխանությունները շահագրգռված են, թե ոչ, և եթե ոչ, ապա արևմուտքը կշարունակի հետամուտքներ։ Սա կրկին առաջին իմ հարցադրման առաջին իմ պատասխանից ելնելով համահունչ պիտի ասեմ, որ ինձ թվում է, որ Հայաստանի իշխանությունները իհարկե, ես տեսնում եմ, որ ունեն հետաքրքրություն սա նկատմամբ, Հայաստանի նախագահը վերջերս Վրաստանում այս թեման բարձրացրել էր Վրաստանի գործընկերոջ հետ, սա լուրջ է։ Մեկ երկրորդ, այստեղ խնդիրը այն չէ, թե արևմուտքը կգնա և դա Հայաստանին կօգնի, թե չի օգնի։ Հայաստանը եթե չգնաց իր շահերի հետամուտ լինելու ճանապարհով, ագրեսիվորեն, ակտիվորեն ամեն օր աշխատանքային մակարդակով, ինչպես նաև պետական, ռազմավարական այլ միջոցներով, Հայաստանը չի օգտվի պարզապես այդ ծրագրերից։ Այդ ծրագրերն իրականություն թերևս նաև կարող է չդառնան։ Այստեղ խնդիրը ուրիշների նախագահնքի լինելը չէ այս նպատակներին, խնդիրը Հայաստանի ինքնին իր սուբյեկտայնությունը վերագտնելն է, վերբարձրանալը այն մտայնությունից, թե մեզ հետ ոչ ոք չի աշխատի, մենք ոչ մեկին պետք չենք, մենք թույլ ենք, մենք չունենք որևէ այլ ընտրանք, բացի Ռուսաստանից, Ռուսաստանի պարագայում էլ պիտի անենք այնպես, որ չբարկացնենք ռուսներին, թե չէ ինչ էլ ունենք նայել կառնեն մեր ձեռքից։ Այս մտայնությունը պետք է հաղթահարվի, որտեղ սա վնասակար ու տրամաբանացման չենթարկվող մտայնություն է։ Եվ Հայաստանը պետք է ձգտի անել ամեն ինչ իրենից կախված հնարավորը առելագույնը, որպեսզի այս ծրագրերն իրականություն դառնան, որտեղ դրանք առաջին հերթին բխում են Հայաստանի ազգային շահերից։ Իսկ թե ուրիշները ինչպես և որքանով կցանկանան ներգրավել դրա մեջ, դա արդեն ընթացիկ խնդիր է, որը թեև կարևոր է, սակայն ոչ որոշիչ այն բանում, թե Հայաստանը ինչ պետք է անի։ Ուրիշների ասելով չէ, որ մենք պետք է սահմանենք մեր շահերը, մեր գիտակցության պետք է դառնանք և պետք է գնանք այդ շահերի համար ընդհանուր հիմքեր ձևավորելու ճանապարհով այն գործընկերների հետ, որոնց մենք ցանկանայինք տեսնել ներգրաված։ Սա է իմ կարծիքով կոորդինատների ճիշտ համակարգը, ոչ թե հակառակը։ Պարոն Խարազյան, դուք հրաշալի կերպով ներկայացնում եք, թե հայկական պետության շահերից բխող ինչ իրողություններ է զարգանալու, երբ ինչպես պետք է Հայաստանը ճիշտ արտաքին քաղաքականություն դրսևորի, բայց մյուս կողմից մենք փաստացի ունենք վիճակ, երբ Հայաստանը հապ և իատմ անդամ պետություն է, երբ շատ այսպես օրենսդրական ակտերով վերպետական այդ մարմիններում ինքը սահմանափակված է իր գործունեության մեջ։ Չնայած դրան մենք մյուս կողմից տեսնում ենք, որ այս 91 թվականից ի վեր, այսինքն խորհրդային միության փլուզումից հետո, Հայաստանի Հանրապետությունը ամենամյա աջակցություն ստացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, արևմտյան այլ երկրներից նույնպես, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգների ցուցաբերած ֆինանսական աջակցությունը, թե մասնագիտական կողմգործության տարբեր ոլորտներում անուրանալի մեծ է եղել։ Չնայած նրան, որ Հայաստանը մնում է իատմներում, հաղթում և ռուսական արտաքին քաղաքականության ընդգծված կողմնորոշում ունի, Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակել է և շարունակում է օգնել Հայաստանի, և բոլորովին վերջերս մենք ականատես եղանք, թե հայկական պատվիրակությունը արտաքին գործերի նախարարի գլխավորությամբ ընդունվեց Վաշինգտոնում շատ բարձր մակարդակով, պետք քարտուղարեն Բլինկենի կողմից, և հատուկ նշեց Ամերիկայի Միացյալ Նահանգների պետք քարտուղարը, որ իդեմս Միացյալ Նահանգների Հայաստանը ունի շատ հուսալի և այսպես ջերմ բարեկամ օվկիանոսից այն կողմը։ Պարոն Խարազյան, ինչպես ենք այս պարագայում
պատկերացնում Հայաստանի գործընակերպը? Հայաստանը, գիտեք ինչ, պետք է նայել, թե ինչ է տալիս ՀԱՊԿ-ն կամ ինչ է տալիս ԵԱՏՄ-ն Հայաստանին. ՀԱՊԿ-ի, որն է ՀԱՊԿ-ի առավելությունը Հայաստանի համար, եթե Հայաստանը այնտեղ ունի անելիք կամ այնտեղից ունի ստանալիք, դա պետք է վերցի և համատվի նրա հետ, թե ինչ չի ստանում Հայաստանը կուզեր ստանալ և ինչն է, որ Հայաստանին թույլ չի տալիս ՀԱՊԿ-ի անդամակցության հարցն օգտագործել, իբրև հավելյալ անվտանգության երաշխիք, ինչպես տեսանք 44-օրյա պատերազմի ընթացքում, այդ անդամակցությունը ոչ միայն չտվեց Հայաստանին այն, ինչ պետք է տար, այլև ինչ որ ձևով զսպեց Հայաստանին զարգացնել այն գործընկերություններն ու ծրագրերը, որ Հայաստանը պետք է զարգացնել, որպեսզի կարողանա ձեռք բերել իր հակառակորդի հետ մրցունակ կարողություն։ Խնդիրը միայն ՀԱՊԿ-ը չէ, հայ-ռուսական ռազմական համագործակցությունն էլ չապահովեց այդ երկու հիմնական առաքելությունները, թույլ չտալու, որ Թուրքիան ռազմական ներկայություն պրոյեկտավորի Կովկասում, հատկապես Արցախյան հակամարտության մեջ Ադրբեջանի հետ համերաշխության մեջ մտնելով, և երկրորդ զսպելով Ադրբեջանի ռազմական նախորժակներն Արցախի նկատմամբ։ Երկու հարցում էլ հայ-ռուսական համագործակցությունն ու ՀԱՊԿ-ի Հայաստանի անդամակցությունը երկու առաքելությունում էլ ձախողվեցին։ Սա պետք է Հայաստան այն կալի, իբրև պատմական դաս չգնալու համար մտացածին շրջանակների անդամակցության հետևից, որոնք իրեն ոչինչ չեն տալիս, բացի իրեն զսպելուց, հետամուտ լինելու իրական հնարավորություն, և գնա իրական հնարավորությունների հետևից, որպեսզի կարողանա զարգացնել իրական կարողությունները, որտեղ իրական կյանքում Հայաստանը կորցրել է իր մրցունակությունը։ Եվ դա պատուցվեց պատերազմ։ Նույնը ԵԱՏՄ-ի պարագայում, ինչ է հայկական տնտեսությանը տալիս ԵԱՏՄ-ն, բացի զսպելուց Հայաստանին, զարգացնել իր տնտեսությունը, արդիականացնել այն և գնալ այն գիտելիքի, տեխնոլոգիայի և ծառայությունների հետևից, որոնք ունենալով է միայն, որ այսօր որևէ երկիր կարող է մրցունակ և մարտունակ կեցված գործադրել իր տարածաշրջանում, հատկապես Հայաստանը, մեր շրջապատող տարածաշրջանում։ Այս երկու խնդիրները նայելիս պետք է ուշադիր նայել կրկին ոչ միայն այն հնարավորություններ, որոնք բացվում են, եթե այդ շրջանակներից Հայաստանը դուրս գա և ռազմավարական վերադիրքավորում իրականացնի, այլ նաև այն գինը, որ Հայաստանը ստիպված է լինելու վճարել, եթե դուրս գա, ինչպես նաև այն գինը, որ Հայաստանը վճարելու, եթե շարունակի մնալ այդ կառույցներում։ Այս հաշվարկների հիման վրա Հայաստանը, եթե կարծում եմ ճիշտ կարողանա կողմնորոշվել, կկայացնի իր միակ ռացիոնալ և ազգային շահից բխող ռազմավարական եզրակացություն այն մասին, որ ՀԱՊԿ-ը մենաշնորային դերը, որ Հայաստան Ռուսաստանին տվել է իր ռազմաքաղաքական հարաբերությունների կառուցման գործում և Հայաստանի անդամակցության ԵԱՏՄ-ին, բացարձակապես չեն արտացոլում Հայաստանի ազգային շահը, և Հայաստանը պետք է աստիճանաբար հնարավորինս անցավ, բայց վճռական կերպով քայլ առ քայլ իրեն տարանջատի այդ շրջանակներից, որոնք ոչ միայն չեն տալիս Հայաստանին այն, ինչի համար Հայաստանը մտել է այդ շրջանակների մեջ, այլև զսպում են Հայաստանին զարգացնել ադեկվատ կարողություններ։ Պարոն Խարազյան, իրադարձությունների երկու տարբերակ կարող են նկատի առնել։ Եթե մի տարբերակում Ռուսաստանը այնքան է թուլանում այս ռուս-ուկրաինական պատերազմից հետո և տնտեսապես և ռազմական առումով, որ այդ երկու կառույցները իրենք իրենց լուծարվում են, կա խոսակցումներ իդեպ, որ Ղազախստանը արդեն իսկ նկատի առնում դուրս գալ ՀԱՊԿ-ից, և երկրորդը, եթե Հայաստանում գան իշխանության այնպիսի ուժեր, ովքեր ունեն ավելի այսպես ազգային շահերից բխող ինքնիշխան քաղաքականություն վարելու և դեպի հավաքական արևմունք, դեպի քաղաքակիրթ աշխարհ ուղղություն, արտաքին վեկտորի, որ տարբերակն եք դուք ավելի շատ հավանական համարում մոտ ապագայում խնդրել։ Ես Հայաստանի անելիքը չեմ կապում այդ տարբերակներից որևէ մեկի հետ, անկախ նաև Ռուսաստանը թուլանա կամ ուժեղանա, դա չի լուծում Հայաստանի պատասխանատվության խնդիրը գնալ այն նպատակների հետևից, որոնք Հայաստան իրոք դուրս կբերեն ներկա հետ պատերազմյան տրավմատիկ
հոգեկան, հոգեբանական, տնտեսական, քաղաքական իրավիճակից եւ կդնեն ավելի կայուն հիմքի վրա, որպեսզի Հայաստանը կարողանա զարգացնել իր կարողությունները եւ վերագտնել իր դիրքն ու պրոֆիլը թե տարածաշրջանում, թե աշխարհում։ Անկախ նրանից, ինչ կլինի ուկրաինական պատերազմում, անկախ նրանից, ով կլինի Հայաստանում իշխանության, ես կարծում եմ, այս խնդիրները հրամայական են եւ սպասել այս կամ այն լուծմանը չի բխում Հայաստանի առջև ծառացած խնդիրների հրատապությունից։ Ով էլ որ լինի Հայաստանում իշխանության, պետք է զբաղվի այս հարցով։ Լավ հասկանում ենք բոլորս, որ այս պատերազմը որքան էլ որ տևի, պատերազմի ավարտին այլ Ուկրաինայի լինելու եւ Սևծով, ինչպես դուք նշեցիք, որպես տարածաշրջան Ուկրաինայի հետարկությունների շրջանակում է անխոս, Ուկրաինան այստեղ գուցե շատ մեծ հավանականությամբ վերածվի Թուրքիայի հետ մրցակից պետության իր հետարկությունով, եւ ինչպես պետք է լինի Հայաստանի դիրքավորումը այս հարցում, Ուկրաինան պոտենցիալ կարող է Հայաստանի դաշնակից պետություն դառնալ, քանի որ նա կլինի հակառակորդ Թուրքիային, եւ այստեղ Վրաստանի հետ հարցը միանշանակ է կարծես, թե Վրաստանն ու Ուկրաինան դաշնակից պետություններ են, հաջորդ երկիրը, որ մեր տարածաշրջանում պետք է կողնորոշվի, դա Հայաստանն է, քանի որ Ադրբեջանը ընկալվում է որպես Թուրքիայի եղբայրական պետություն եւ դժվար թե Ուկրաինային դաշնակից կարողանա դառնալ։ Խնդրեմ, մինչեք դուք կանխատեսում կամ ինչ-որ զարգացումներ եք նկատում այս հարցի շուրջ։ Ես դեմ եմ այն մոտեցմանը, երբ Հայաստանի շահերը պետք է սահմանի ելնելով նայես, թե որ երկիրն ինչ հարաբերությունի Թուրքիայի հետ։ Հատկապես կասկածելի են այն վերլուծությունները, որոնք այս կամ այն երկրին դնում են Թուրքիայի թշնամի, մրցակից կամ բարեկամի կարգավիճակում։ Համաշխարհային քաղաքականությունը այդպես չի արվում։ Քաղաքացիներն արում են ելնելով ազգային, սեփական ազգային շահերից, սեփական ռեսուրսներից, նպատակներից եւ այդ ռեսուրսների նպատակների միջև համադրելիությունից։ Այս առումով Ուկրաինան կլինի Հայաստանի հետ գործընկեր երկիր կամ Հայաստանին հակառակորդ երկիր, ես կարծում եմ կախված է Հայաստանի ինչ է ուզում հասնել եւ որքան կարողություն ունի հասնելու նրան, ինչին ուզում է հասնել, եւ արդյոք Հայաստանի նպատակները որևէ կապ ունեն ռեալ քաղաքականության հետ։ Այսպես է, որ կարծեմ Հայաստանը պետք է կարողանա աշխատել Ուկրաինայի հետ։ Ուկրաինայի հետ ընդհանրապես Հայաստան ունի շատ ընդհանուր շահեր, պարզապես դրանք պետք է ձևակերպվեն, իմաստավորվեն եւ դրանց պետք է հետամուտ լինեն, այլապես այդ շահերը որևէ տարբերության չեն բերի Հայաստանի արտաքին քաղաքական հաշվեկշկում։ Նույնը Թուրքիայի հետ, Թուրքիան իհարկե Թուրքիայից ուղված սպառնալիք կա Հայաստանի դեմ, դա չի խանգարում, որպեսզի Հայաստանը եւ չի հակացում Հայաստանի պատասխանատվությունը Թուրքիայի հետ իր հարաբերություններում առաջնորդվելու սեփական ազգային շահերով և ուղիղ Թուրքիայի հետ խոսելու հրամայականով, որը բացարձակապես չի նշանակում Թուրքիայի հետ բարեկամանալ։ Պարզապես նշանակում է Թուրքիայի հետ Հայաստանի քաղաքական գործընթացը կամ դիվանագիտական կամ ինչ-որ այլ լինի, ինչ խորքել ունենա եւ ինչ շրջանակ էլ այն շրջանակի մեջ էլ այն սահմանափակվի, Հայաստանը պետք է կարողանա այդ գործընթացն անկախացնել Մոսկվայի թելադրանքից։ 1. Եվ այնտեղ առաջնորդվել սեփական շահերի հստակ գիտակցումը, որը կարծեմ այս պահին Հայաստանը չունի։ Հայաստան չգիտի Թուրքիայի հետ ինչ է ուզում, ինչի կարող է ռեալ հասնել եւ ինչու է ուզում։ Բացի ընդհանուր խոսքերից սահման բացել եւ նորմալացում, ինձ թվում է Հայաստանի քաղաքական նպատակները Թուրքիայի հետ օպերացիոնալացված չեն։ Նույն Ուկրաինայի պարագայում Հայաստանին ռազմական զսպաշապիկ կարծես սպարտադրված լինի այս հարցերում, միշտ նայում են ռուսների հնարավոր արձագանքին, Թուրքիայի պարագայում էլ կարծեմ ինձ մոտ այն տպավորությունը այս պահին հայ-թուրքական գործընթացները ընդհանուր առմամբ գնում են ռուսական քաղաքական հովանավորության այսպես հոժարակամության տակ, այլ ոչ ինքնուրույն։ Ես ցանկանայի տեսնել ավելի ինքնուրույն մտածելակերպ անելիքների ձևակերպում եւ քայլեր այս ուղղությունով։ Արմեն Խարազյան, վերջին հարցը վերաբերում է հայոց ցեղասպանության փաստին։ Կա տեսակետ, որ հայոց ցեղասպանության ճանաչումը
երևույթին արդեն իրողություն է եւ պահանջատիրության հարցը վաղուց պետք է արդեն բարձրացվեր եւ այլևս պետք է համահայկական աշխարհասփյուռ ներուժը Հայաստանի Հանրապետության գլխավորությամբ ուղղված լինի այս հարցի պահանջատիրության փաստացի վերա հասնել նրան, որպեսի պահանջատիրությունը ճիշտ իրավական ձևակերպում ունենա եւ կարողանան իրատեսական արդյունքներ ակնկալել։ Ինչպիսի պատկերացում ունեք դուք այս հարցում եւ որպես իրավաբան ինչ քայլերի հաջորդականություն է տեսնում այս հարցը ազգանպաստ եւ հայկական պետության ամբողջ հայկական սփյուռքի շահերը հաշվի առնելով լուծում ինչպիսին է ձեր կարծիքով։ Այս առաջին հերթին կնայի, թե իմ աչքի տակ, իմ քթի տակ, իմ աչքի առջև Արցախի հետ ինչ կատարվեց եւ ինչու կատարվեց։ Մինչև պահանջատիրության ավելի լայն ձևակերպած սահմանումներին անցնել, որը վերաբերում է ըստիս ձեր հարցից, ես զրակացնում, Արևմտյան Հայաստանին է վերաբերում։ Չէ, այդպես չէ։ Արևմտյան Հայաստանը, բայց Արցախը եւ Նախիջևանը, այսինքն ամբողջ Վիսոնյան իրավարար վճռով եւ ազգերի լիգայով ճանաչված Հայաստանի հայ-ադրբեջանական սահմանի վերաբերյալ այդ տարածքների, որտեղ իրավական տիպոսը Հայաստանի առաջի հանրապետության տարածվում է, չնայած որ իրողություն չի դարձել, գիտենք պատճառը, բոլշևիկյան եւ քեմալական զորքերի օկուպացիայի հետևանքով, այսինքն այս մեկնակետից, եթե մենք ճիշտ իրավական հիմքեր փաստեր առաջ վերելով պահանջատիրության հարցը բարձրացնենք, որքանով է սա իրատեսական եւ որքանով է սա թերի ըստ ձեզ։ Ինձ թվում է ծիծաղելի է խոսել պահանջատիրության մասին, երբ Արցախը մեր ձեռքից վերցրին աչքի առաջ մեր քթիտակից մեր այսօրվա 21-րդ դարում։ Մեր մեղքով։ Մենք չկարողացանք Արցախ պահել 30 տարի մեծ-մեծ խոսելով։ Մենք չկարողացանք ապահովել այնպիսի մարդունակ ռազմական կարողություն, որը թույլ չէր տա, որպեսզի որևէ մեկը Արցախը վերցներ ու տաներ մեզից։ Եվ Արցախը մեզից վերցին ոչ թե որտեղ բարաթի պակասություն կար կամ իրավարար վճիռների կամ այս կամ այն թղթի ու փաստաթղթի, Արցախը վերցին, որտեղ եկան ու վերցին, որտեղ մենք չկարողացանք պահել Արցախ։ Հասկանում եք, ես թղթերի հետևից գնալը ընդհանրապես լուրջ չեմ ընդունում։ 20-րդ դարի առաջին այդ քառորդի ընթացքում տեղի ունեցած իրադարձությունների ուսումնասիրումը կարևոր է, պատմագիտական ահռելի նյութ է եւ կարծում այն բավարար չափով ուսումնասիրված ու իմաստավորված չէ, եւ այդտեղ կան շատ սիրողական ջանքեր, բայց Հայաստանի պահանջատիրությունը ձևակերպելի փև մի բան, որը դուք նշեցիք, Վիլսոնի իրավաբան կամ վճիր հաշտարը վճիր բոլշևի քեմալ, գիտեք, դրանք ոչ քաղաքական և ոչ էլ ռեալ ռազմավարական հարցադրումներ են։ Հայաստանի կարողությունը տեր կանգնելու իր իրավունքներին և հետամուտներու իր հավակնություններին չափվում է Հայաստանի ռազմական կարողությամբ, ապահովելու այդ իրավունքների ու հավակնությունների անվտանգությունը թշնամիների ու հակառակորդների ոտնձգություններից։ Եթե դուք չունեք բավարար չափով ռազմական կարողություն, թույլ չտալու, որ հակառակորդը մտնի հայաբնակ գյուղ, եթե Հայաստանը չի կարող ապահովել իր այս կամ այն դիրքի, այս կամ այն հայաբնակ գյուղի սահմանային, այս կամ այն ճանապարհային ենթակառուցվածքային ակտիվի պաշտպանությունը, ապա ինչ պահանջատիրության մասին է խոսքը։ Պահանջատիրության հետևում պետք է լինի ռեալ ռազմական կարողություն գնալու կայքին մեր շահերի ու մեր հավակնությունների հետևից, ինֆորմացված, տրամաբանված հավակնությունների հետևից։ Եթե մենք չենք կարողանում պաշտպանել մեր հավակնությունները ու մեր շահերը, ապա դրանց մասին բարձրաձայները պարզապես վարկաբեկում են թե մեզ, թե այդ շահերն ու հավակնությունները։ Իմ մոտեցումը դրանց սա է,
սա չի նշանակում մոռանալ արևմտյան Հայաստանի խնդիրը և հետամուտ չլինել Հայաստանի ազգային իղձեին ու նպատակներին, սակայն դրանց հետամուտ լինելը առանց դրանք ռեալ ռազմական տեսական ուժով պաշտպանելու կարողության իրականում աշխատում է Հայաստանի շահերի դեմ։ Ես կարծում եմ, որ մեր առաջնահերթությունը պետք է լինի այդ կարողությունների ստեղծումը և այնուհետ դրանց գիտակցված մեթոդիկ օգտագործումը մեր ազգային նպատակներին ու ուղղերին հասնելու նպատակով։ Պարոն Խարազյան, ինչպես նշեցիք, ռազմական կարողության վերականգնման և ռազմական կարողության բազմապատման ու հզորացման հետ է կապված լինելու Հայաստանի զարգացումն ու կենսունակությունը ապագայում։ Մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանը այդ առումով բազմաթիվ այսպես թելերով կամ գուցե կապանքներով կապված է Ռուսաստանի հետ և դժվար թե կարողանա Ռուսաստանի օգնությամբ արդիականացնել, վերականգնել ռազմական կարողությունը։ Մյուս կողմից մենք գիտենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից մասնավորապես և նաև Ֆրանսիայի կողմից եղել է առաջարկություն Հայաստանի ռազմական փոխգործակցության ավելի սերտ ու խորը առաջարկ է եղել, սակայն մենք այդ դեռևս կարող ենք հաստատել, որ այդ ուղությամբ լուրջ քայլեր չեն կատարել, չեն շարժում այդ ուղությամբ, ու այլ երկիր ևս, որը Հայաստանին ավանդաբար բարեկամ երկիր է համարվում, նկատի ունեմ Հունաստանը, այսօր մեծ ռազմական հզորություն և հնարավորություններ ունեցող երկիր է, Բալկաններում դեռևս այսպես ՆԱՏՕ-ի անդամ ամենահզոր բանակը և ռազմական կարողություններ ունեցող երկիրն է, ինչպիսի համագործակցության հնարավորություններ է դուք տեսնում այս երկրների հետ և հունական ու թուրքական սրված հարաբերությունները վերջին շաբաթների, վերջին ամիսների, ինչպես է գնահատում, հնարավոր է համարում արդյոք ռազմական բախում այս երկու երկրների միջև, թե ոչ, խնդրեմ։ Ես նման կարծիք չեմ կարող հայտնել, հնարավոր է Թուրքիայի Հունաստանի միջև ռազմական բախումը, թե ոչ, ստում է այդտեղ ես ասելիք չունեմ, երկուսն են ՆԱՏՕ-ի անդամ են, և հույս կա, որ խնդիրը չի հասնի ռազմական բախման, իսկ եթե հասնի, ապա կհասնի։ Ես չեմ էլ կարծում Հայաստանի համար դա որևէ սպայի նշանակություն ունի, հաշվի առնելով այն, թե Հայաստանը որքան հետ է մնացել այն կարողություններից, որոնց պարագայում միայն հույն թուրքական ռազմական բախումը մեծ տարբերություն կտար նրա մեջ, թե Հայաստանը ինչի անել, Հայաստանը պետք է իր խնդիրներով զբաղվի։ Կարողությունների վերականգնման խնդիր ունի Հայաստանը, անկախ նաև ՆԱՏՕ-ում, Բալկաններում, Թուրքիայում ինչ կանեն հույների հետ։ Եվ չեմ կարծում Միացյալ Նահանգները պարզապես նստեն նայեն, թե ինչպես է ՆԱՏՕ երկիր բախվում իրար։ Չեմ կարծում կա նման հավանականություն, թե հույն թուրքական հարաբերությունները ունեն տեղատվության ու ակնթարթության պատմություն և հաճախ այնտեղ սրումներ եղել են։ Բայց դա ինչպես է ազդում Հայաստանի ներկայիս կեցվածքի վրա, կարծում եմ որևէ կերպ չի ազդում։ Հայաստանը պետք է շարունակի անել, սկսի ավելի լրջորեն անել այն, ինչ որ ինքը պարտավոր է անել, վերագտնել իր ռազմական կեցվածքը, կարողությունն ու հնարավորությունները տեր կանգնելու թե երկրի անկախությանը, թե Արցախի ազատությանը, համաձայն Արցախի ժողովրդի ազատ կամ արտահայտման արտահայտության, ստեղծելու մրցունակ տնտեսություն և անցնելու արագացված տեխնոլոգիական արդիականացումը։ Այս երեք խնդիրները անկախություն, տնտեսական զարգացում և արդիականացում այլընտրանք չունեն։ Եվ այստեղ ժամանակ ծախսել է նրա վրա, թե Ռուսաստանը կթողի, չի թողնի, անենք, չանենք, հույներն ու թուրքերն ինչպես կլինեն, որպեսզի մենք հասկանանք, ոնց ենք տեղաշարժում, տեղավորվում այդ դինամիկայի մեջ, օգտակար չեն և չեն օգնում մեզ ճիշտ տնօրինել մեզ տրված սահմանափակ ժամանակը, որտեղ որքան մենք դանդաղում ենք այստեղ, այնքան ավելի դժվարանում է այս խնդիրը,
եւ կարող է մի պահ պարզապես դառնալ ուղակի մեր ուժերից վեր։ Այսօր դեռ դա մեր ուժերի սահմաններում է եւ մենք կարող ենք դա անել։ Ես այստեղ կկանգնեի առանց խորանալու մանրամասների մեջ։ Երեք խնդիր կա, երեքն էլ պետք է լուծվի՝ անկախություն, մրցունակ տնտեսություն, տեխնոլոգիական արդիականացում։ Շնորհակալություն, պարոն Խարազյան, այս արժեքավոր հետաքրքիր հարցազրույցի համար։ Սիրելի դիտողներ, հիշեցնեմ, մենք զրուցում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության 1995-ից 2001 թվականներին փոխդեսպան Արմեն Խարազյանի հետ։ Կհանդիպենք մեր հաջորդ հաղորդումների ժամանակ։ Բաժանորդագրվեք ՏԻՐ ՄԵԴԻԱ-ի ալիքին։